Բարև ձեզ, ժողովուրդ ջան, Մկրտչյան Արամ Մաթեմի, անցնում ենք մեր մաթեմատիկա, ու ես ձեզ ցույց կտամ ինչպես չխախտել մաթեմատիկան, բայց ես միշտ խախտում եմ, ժողովուրդ ջան։ Նայեք, ես ինչքան, այստեղ, հա, ճիշտ է, վանդակ եմ գրել, ու այստեղ ինը ինչքան բան կա, սա գրում եմ, էլի, թերթենք дальше։ Так, շարունակենք, մի վայրկյան, հա, տենում եք ինչքան բաներ եմ գրել, նայեք ինչքան մաթ եմ աստեղ։ Եկեք բացենք այս էջը, սկսենք այս մաքուր թղթից ու ամեն ինչ գրում ենք։ Դե всё, սկսեցինք, ժողովուրդ ջան։ Так, գրեցի, ժողովուրդ ջան։ Ну что, ինչ ասեմ։ Եկեք գրենք։ Так, եթե մենք գումարենք 1-ից գումարած 27, հավասար է 28։ Տենց էլ դպրոցում դասատուները հատուկ մաթեմ են տալիս, որ բոլոր երեխեքը սովորեն։ Ոյ։ Հա, ճիշտ է։ Ահա։ Так։ Չէ, սենց չի։ 30։ Տենում եք, չխախտել, ժողովուրդ ջան։ Դուք էլ մի խախտեք մաթեմատիկան։ Ես միշտ խախտում եմ, ժողովուրդ ջան, հետո հասկանում եմ։ 33, 24, 34, ահա, 35, 36, ահա, 37։ Եկեք մի հատ էլ дальше բան գրենք։ Գնացինք։ Շարունակենք, ժողովուրդ ջան, շարունակենք, չհանձնվենք հանկարծ։ 38, 39, 40, 41, 42, 43, 44, ոյ, կներեք, էլի որ տետրա շարժվում է, նորմալ չեմ պահում, 34, 45, так, ժողովուրդ ջան, մի հատ էլ այստեղ գրենք, գնացինք, так, հիմա գրենք, նայեք, ժողովուրդ ջան, առանց խախտումի, 46, 47, 479, ահա, նայեք, առանց խախտումի գրեցի, 48, 79, 45, ահա, 74։ Լավ, այսքան, ժողովուրդ ջան։ Всё, մաթեմը գրեցինք, ժողովուրդ ջան։ Եթե ձեր դուր եկավ այս վիդեոն այս դասի մասին, հաջողություն ձեզ, սեղմեք լայք, բաժանորդագրվեք, կիսագրվեք, ցտեսություն։